քանի բաները կա, որ ավարտեմ։ Ուրեմն էս մի հատ խուժան գիրք կա այստեղ։ Գիտեք ինչ խոսքեր կան այս գրքի մեջ։ Հատ-հատ ես ձեզ նաև կուղարկեմ, այսօր այդ հաղորդման մեջ կդնեմ, որպեսզի արձագանքեք այդ խոսքերին, որ գրված են, դրանք հայհոյանք միայն չեն, բռնության կոչեր, հայհոյանք, անհարիր, անպաշկեշ, այսինքն խուլիգանություն, չգիտեմ որ չափերի եւ որ աստիճանի, այս խուլիգանության մասին է խոսքը։ Բայց ինչ չեք հարուցում։ Այդ ձեր մոնիտորինգ անող այս թմրամիջոցների, չգիտեմ ինչ, Վ Հովակիմյանը, Վ Հովակիմյանը, Շիրակի մարզի մայոր ես, ինչ ես, թմրամիջոցներով զբաղվող։ Այս գիրքը մի հատ դու վերցրա, մի հատ մեջը ես քեզ կնշեմ է, որ շատ չընկնես այս խուժանությունը կարդաս, այս թունավոր պտուղից չօգտվես, որ կարդաս, որ ասես մի հատ էլ հաղորդում այս գրքի հետ կապված տամ։ Բա ինչի՞ չեք տվել այդ մինչև հիմա այս գրքի հետ կապված։ Արտուր Պողոսյան, բակալավրիատ ես սովորել, գնա մագիստրատուրա այս գրքի վերաբերյալ մի հատ մագիստրոսի թեզ պաշտպանի։ Խուլիգանությունը ո՞րն է։ Քեզ այդ խորհուրդը կտամ։ Այսքանը, այսքանով ավարտենք այսօր այս հաղորդումը։